Արմավիրի մարզի համայնքների մեծ մասում հայերի հետ միասին ապրում եւ աշխատում են եզդիները։ Հայաստանում ազգային փոքրամասնություն կազմող էթնիկ համայնքների շարքում եզդիները բնակչության թվով ավելի շատ են։ Հիմնականում զբաղվում են անասնապահությամբ եւ երկրագործությամբ։ Ապրելով Հայաստանում իրենք պահպանում են իրենց տեսակը, չեն միաձուլվում։ Օմար Մամոյանն ասում է, որ սկզբունքը գրեթե անբեկանելի է եզդիների համար։ Պետք է անպայման եզդին եզրու հետ ամուսնանա։ Մենք դրանում շատ շնորհակալ ենք մեր շեխերին ու փիլերին, որ արտադրում են ժողովրդին, որպեսի ժողովուրդը ծիսակատարություններով լեզուն չմոռանա, դավանանքը չմոռանա, որպեսի մենք շուտ չձուլվենք։ Շեխերն ու փիլերը եզդիների հոգևորականներն են, որոնք էլ անցկացնում են իրենց ազգային ծեսերը։ Շեխ Ջնդի Ջնդոյանն ապրում է Արմավիրի մարզի Արտաշար գյուղում, եզդիների թաղամասում։ Այս թաղամասը կարելի է ասել գյուղից առանձնացված եզդիների կոմպակտ համայնք է, որտեղ կա 30 տնտեսություն։ Նրանք իրենց թաղամասի 3 փողոցն էլ անվանել են Ջահանգիր աղայի անունով, ունեն խանութ։ Արդեն 1 տարի մենք ստեղ ապրում ենք։ Իրոք, որ Հայաստան երկրում մեր նիստուկացը, մեր մշակույթը պահպանվում է, ոչ մի խոչընդոտ չունենք։ Արտաշարի բնակչության 40%-ը եզդի է։ Վերջին տարիներին արտագաղթում են նաև եզդիները, հատկապես երիտասարդները։ Արտաշարի գյուղապետարանի գլխավոր մասնակետ Ջուլիետա Սարգսյանը տեղեկացրեց, որ վերջին տարիներին եզդիների շրջանում նվազել են ծնունդները։ Այս տարվա հունիսի 1-ի դրությամբ գյուղի 20 ծնունդից 12-ը եզդի էր։ Բնակչության աճի դեպքում նրանց ապահովում են տնամերձ ցողամասով։ Եթե տնամերձ դիմում են, մեր մոտ հողը շատ է, մերժեր չկա, կարող հատկացնենք։ Մեր ընդհանուր հողատարածքը 436 հեկտար։ Եզդիների առանձնացված թաղամասում շփումը բացառապես ազգային լեզվով է։ Հաճախ դպրոցահասակ տարիքի երեխաներն առաջին դասարանում դժվարություններ են ունենում, քանի որ չեն հասկանում հայերեն։ Այս դեպքում անկավարժները ջանքեր են գործադրում երեխաների ուսուցման գործում։ Արտաշարի միջնակարգ դպրոցի տնօրեն Հասմիկ Սրապիոնյանը տեղեկացրեց, որ ուսուցիչների մի մասը որոշակի քանակությամբ եզդերեն բառեր գիտի, որոնցով էլ շփվում են այդ երեխաների հետ, մինչև նրանք հասկանում են հայերեն։ Պասիվ բառապաշարը ավելի ակտիվանում է, երբ իրենք արդեն հայկական միջավայրում են։ Ուղղակի բնականաբար իրենց հետ աշխատելը մի քիչ ավելի դժվար է դառնում։ Հայկական դպրոցում եզդերենի ուսուցումն ուրախությամբ են ընդունել Հայաստանում բնակվող եզդիները։ Շեխ Ջնդի Ջնդոյանի թոռները նույնպես սովորում են իրենց ազգային լեզուն, մշակույթը, պատմությունը։ Եզդիների մեծ մասն իրենց կրոնի հետևորդներն են։ Հայաստանի եզդիներն ակնալուճում ունեն իրենց սրբավայրը, կառուցվելու է նաև Մալաքեթաուզի տաճարը։ Հոգևոր ծեսերն հիմնականում իրականացնում են շեխերը, որոնք բնակարաններում ունեն սուրբ։ Այն պահպանվում է դարսված անկողինների վրա։ Շեխի տուն մտնելիս պետք է անպայման կոշիկները հանել։ Աղոթելիս նա խոնարհվեց սրբին, գլուխը հպելով անկողնու ցալքերին։ Չնդի շևը, չնդի ռոժը, ֆկրին բերվե խամը։ Այս աղոթքն ուղված է բոլոր սրբերին։ Եզդիների շեյխի ընտանիքի անդամները նույնպես դառնում են շեյխ, եւ նրանք փոքր հասակից արդեն աղոթք են սովորում։ Ծիսական 2 տոն ունեն։ Դեկտեմբերի 13-ից հետո եկող ուրբաթորը նշվում է Էզիտի Զատկի տոնը, եւ փետրվարի 13-ից հետո եկող ուրբաթորը Խդր Նաբիի տոնը, որը նույնականացվում է մեր Սուրբ Սարգսի տոնի հետ։ Այդա Սելթան Էզիդը դեկտեմբերի 16-ի մեհի ինյա պեշեն, ու այդա Խդր Նաբի մեհա փետրվարը դա 16-ի մեհի ինյա պեշեն։ Ջնդի Ջնդոյանը նշում է, որ եզդիների մեջ կան նաև քրիստոնեական կրոնական կազմակերպության հետևորդներ։ 10-15 ընտանիք կա ավանդավորեն, պայքարում ենք, բայց դեմ առնել դժվար է։ Մի անգամ մեր գյուղում հայերի թաղում էր, դեմ ենք միշտ մասնակցում ենք իրար հետ, թե ուրախություն, թե ասենք ծախրություն։ Ես Տեր հայրին ասեցի, դուք ավելի շատ հնարավորություններ ունեք, պետականորեն դուք կարող եք ինչ-որ դեմ առնեք, ինքն էլ իմ նման ասես շատ դժվար է դրանց դեմ առնելը։ Եզդիները հարգում են մեր կրոնը, մտնում են եկեղեցի, մոմ վառում, բայց չեն խաչակնքում։ Շեյխի տան պատին ծնողների մեծ լուսանկարներն են ազգային տարազներով։ Ջնդի Ջնդոյանը մյուսների նման մեծ ցավով նշեց Սինջարի եզդիների ցեղասպանության մասին։ Իրենց համայնքը նույնպես մասնակցել է օգնության դրամահավաքին։ Լալեշի եզդիների հոգևոր կենտրոնն է։ Օմար Մամոյան։ Գոնե դրանով փոփվում ենք, ասում ենք Իրաքում մի կենտրոն ունենք, որտեղ հավաքվում ենք, բան ենք անում։ Հիմա դա էլ չունենք։ Հայաստանում եզդիներն ավելի ապահով են եւ պահպանում են իրենց կրոնն ու մշակույթը։ Հայերի հետ եղբայրությունն ու բարեկամությունն իր դրսևորման ձևերն ունի։ Մայսյան գյուղի համայնքապետ Եսայի Մովսիսյանը հաճախ է դառնում եզդիների հարսանիքի քավոր։ Հարսանիքի քավոր եմ ես եզդիների, իրոք իրանք աշխատասեր, լավ աշխով ենք նայում, հնարավորություն են տալիս։ Եզդիների ընտանիքում հարսը Սկեսրայրի հետ չի խոսում, հարսնություն է անում։ Ամուսնության տարիքային շեմը մեծացել է եզդիների շրջանում, 18 տարեկանից են ամուսնանում, բացառությամբ որոշակի դեպքերի։ Նրանք բարձրագույն կրթություն են ստանում եւ աշխատ
աշխատանքի տեղավորվում։ Սաթիկ Իսահակյան, Արմավիր։